Ֆուտբոլի Հայաստանի առաջին խմբի առաջնության Լոռի Երևանի խաղը հնարավոր է պայմանավորված է եղել կա կոռուպցիայի հավանականություն։ Եվրոպական ֆուտբոլային գերատեսչությունը մանրամասն վերլուծության է ենթարկել ամբողջ խաղի ընթացքն ու դրա վրա կատարված խաղադրույքները։ UEFA-ն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային հանձնարարել է այս գործով քննություն սկսել։ Նոյեմբերի 20-ին կայացած խաղում Լոռին հաղթել է 5-0 հաշվով։ Խոշոր հաշիվն ու հանդիպման վրա կատարված խաղադրույքների չափն էլ կասկած են առաջացրել UEFA-ում։ Խաղին ներկա եմ եղել եւ շատ ցաներ առաջի խաղակես ենք ունեցել եւ շատ թեթեւ երկրորդ խաղակես, բայց դա բնական է ֆուտբոլում։ Ես չեմ կարող ոչ մեկի տեղը ասեմ, բայց ես գիտեմ, որ մեր թիմը խաղացել է ֆուտբոլ։ Մյուս թիմի մոտ թենչի երկրորդ տայմը լավ չէր, երկրորդ խաղակեսը լավ չստացվեց, ես դա չեմ կարող ասել։ Լոռին չի եղել նման բանում, չի լինելու, եւ ես կարող եմ այն Լոռի կողմից խոսել։ Երևանի ու մանակնկալի են եկել տեղեկության մասին իմացել են լրատվամիջոցներից։ Մենք տեղեկություն չունենք, ով է ստավկա դրել, ինչի համար է դրել, ինչ հաշվով է դրել, ինչ է ստացվել, մենք տեղյակ չենք այդ մասին։ Սա իրականում շարժ է, չի համապատասխանում, մեր ակումբը չի համապատասխանում։ Իր պաշտոնական դիրքորոշումն է հայտնել նաև ՀՖՖ-ն։ Իրավիճակն աշխատանքային է, կարծիք հայտնելու համար պետք է սպասել քննության ավարտին։ Ֆուտբոլային հանդիպումների մրցակցային եւ արդար խաղի սկզբունքի ապահովման, ինչպես միջազգային ֆուտբոլային կառույցների UEFA-ի, FIFA-ի, այնպես էլ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի որդեգրած գրած քաղաքականության կարևորագույն հենասյուներից մեկն է։ Նշված խնդրի դեմ պայքարը շատ կարևոր է ինչպես ֆուտբոլային կառույցների, այնպես էլ ամբողջ հասարակության համար։ Այդ համատեքստում, ինչպես նաև միջազգային կոնվենցիաների եւ համաձայնագրերի շրջանակում Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործառույթներից է նաև ֆուտբոլային հանդիպումների այդ տեսանկյունից վերլուծությունների կատարումը եւ կամ միջազգային կառույցների կողմից կատարված վերլուծությունները Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին տրամադրելը։ Նշված գործառույթներ, ինչպես նաև ամբողջ տեղեկատվությունն ըստ համաձայնագրերի եւ կանոնակարգերի կրում են խիստ կոնֆիդենցիալ բնույթ եւ հրապարակման ենթակայեն օրենքով սահմանված կարգով։ Անցած տարվա դեկտեմբերի 15-ին ԱԱՑ քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Հունվարի 8-ին այն ուղարկվել է Լոռու մարզի քնչական վարչություն։ Եղել է պայմանավորված խաղ եւ արդյոք կա կաշառք տալու կամ ստանալու վարկած, կպարզի քնչական կոմիտեն։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։